Доброе утро, дорогие ребята, уважаемые учителя и гости нашего праздника. Доброе утро, мамы и папы, бабушки и дедушки. Каждый год теплым весенним днем в школу приходит праздник юности, молодости, красоты и счастья. Незабываемый волнующий момент в жизни каждого человека. И название ему «Последний звонок». Сегодня он собрал большую дружную семью учащихся, педагогов, родителей и почетных гостей. Сегодня наш 12-1 класс прощается со школой, смело заявляет, мы готовы вступить на порог взрослой жизни. Итак, встречайте виновников нашего торжества, выпускников 2024 года. Наш 12-1 класс. Дружные. Веселые. Симпатичные. Целеустремленные. Озорные. Интересные. Жизнерадостные. Шумные. Наши будущие врачи. Военные. Экономисты. Учителя. Одним словом, классные ребята. Мы рады приветствовать всех собравшихся сегодня в нашем прекрасном зале. Снова наступил исторический для школы день, 25 мая. И как хорошо, что такой праздник бывает весной, цветущий, радостный, всегда новый. Для наших выпускников эта весна – начало, уверенное, многообещающее. А в школьной летописи заполнилась еще одна страничка. Сегодня для нас прозвенит особенный звонок. Он не похож на те звонки, которые мы слышали ранее. Этот звонок для вас – рубеж между детством и взрослой жизнью. Торжественное мероприятие, посвященное празднику последнего звонка, считать открытым! Սիրով է պահել յոթանգսորքություն, գիրքը, մասիսը, շինարար ոգին, հավատը լեզուն, սուր պահումներ են եղել դարերով հայ ընտանիքը, և ամենից վեր ամենից լուս է մայր հայրենիքը։ Ես էի, որ կտակեցի իմ ազատատենչ ոգին իմ ժողովրդին, մկրտելով այս երկիրն ու ժողովուրդն իմ անվան, հայք, հայ, Հայաստան։ Հնաց մագաղաթների ու գրքերի այն երկիրը, որն իր 36 տարերի խիզախ ճոկատով դարեր շարունակ դիմադրել է իրեն ձուլել և ոչնչացնել սպառնացող բոլոր ոսոխներին։ Առասպելական Վագնի պես Երևան փողի հրից ու բոցից ծնված այն երկիրը, որը դարերով տարապել է պատերազմների չարկրակներից։ Հայաստանն եմ ես, հայ ժողովուրդն եմ ես, հավերժի ճամփորդը, որը դարերի խորքից եկած դեպի գալիք դարերն է գնում, որի երթը վերջ ու վախճան չունի, քանի դեռ գետ մի հայ է ապրում այս հողագնդում, այս հավերժական արևի ներքո։ Մասիս սարը ինչքան դիտես, Հայաստանի ճամփաներեն ինչքան քայլես, Երևանի պաղջիրերու աղբյուրներեն ինչքան խմես, չես հագենա, քաղցրես սերը հայրենիքի, ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջին։ Երբեք այնքան անհայրենիք չենք, քան երբ դադարել ենք մտածել, գործել, զոհաբերել մեր հայրենիքի համար, Գարեգին Նժդե։ Հավերժ ապրի հայ ժողովուրդը, հազար տարիներ ու հազար դարեր։ Ապրի, ինչքան շատ է ապրել, տևել, հազար տարիներ ու հազար դարեր։ Ապրի, ինչքան շատ զոհեր է տվել, հազար տարիներ ու հազար դարեր։ Ապրի, դեռ ինչքան հայ պիտի ծնվի, հազար տարիներ ու հազար դարեր։ Ինչքան եղել է քաշ ու անձնվեր, հազար տարիներ ու հազար դարեր, ինչքան տենչ ունի և տենչի թևեր, հազար տարիներ ու հազար դարեր, թող այնքան ապրի մեր ժողովուրդը, քանի ապրում է մեր հողագունդը։ Չէ, դու չես հյուսվել արյունու մսից, հյուսվել ես ազգին, պարզապես լույսից, ինչ հույս ունես, որ չի հուսահատվում, ինչ կամք ու կորով, որ չի վհատվում։ Բնությունն անգամ բսկտում է քեզ, դու կրկնվում ես, նորեն գտնում քեզ։ Չէ, դու չես հյուսվել արյունու մսից, հյուսվել ես ազգին, պարզապես լույսից։
հայը ծնկում է իր հողի առաջ, ոչ թե իր հողը գերողի առաջ, ծնկում վիրավոր դրոշի առաջ, նահատակների իր հուշի առաջ, հայը ծնկում է իր խաչի առաջ, հավերժող ազգի արարչի առաջ։ Հայրենիքից զատ, հայրենիքից դուրս, ինձ համար խապուսիկ են բոլոր դրախտները։ Հայրենիք, քեզնով երթվելիս, ձեռքս դնում եմ սրտիս, սեղմելու նման, որ հանկարծակի չպայթի դողնիս։ Իզնով երթվելիս, ափս դնում եմ քո մի ափ հողին, ինչպես իմ նախնիկ, Սուրբ գրքին իրենց։ Հողը մի կենդանի էակ է, նա ունի իր հոգին, և առանց հայրենիքի, առանց հարազատ հողեց սերտ կապի, մարդ չի կարող գտնել իրեն իր հոգին։ Չեմ ուզում գորալ իմ սիրո մասին, սակայն իմացիր հայրենիքին մեծ, քեզ 100 տեղով խոցեց ճշնամին, բայց 1000 տեղով իմ սիրտը խոցվեց։ Ես ամբողջովին քոնն եմ, հայրենիք, և մոմի նման ճամփեքիդ վրա, քո փառքի համար թե մի օր վառվեմ, մոխրաբից անգամ ինձնից չի մնա։ Ընտանիքից, իմ հարազատներից, իմ սիրելիներից, իմ մտերիմներից և իմ շրջապատից։ Հետո շարունակվում է իմ հոգով, իմ շնչով, մեր հինավուրց ճարտարապետությամբ։ Սա իմ հայրենիքն է և ես չեմ կարող չսիրել այն։ Ես հայ եմ և հպարտ եմ, որ ապրում եմ Հայաստանում և խոսում եմ հայերեն։ Աշխարհում բոլոր անվանումների և անունների մեջ կան 3 շատ կարևոր բառեր. հայրիկ, մայրիկ և հայրենիք։ Հայրենիքը ամեն ինչ է ինձ համար, հայրենիքը իմ օդն է, իմ ջուրն է, իմ հոգին։ Որքան դժվարությունների միջով է անցել հայ ազգը, որքան ցավ է տեսել, ցանկացած հայ աչքերում կան փորձության պատկերներ, որոնցով անցել է նա, ու ամեն անգամ դրանք հիշելիս նրա աչքերը կրկին արցունքով են լցվում։ Հայաստանի բանալին հայոց լեզունն է, սովորիր և նրա բոլոր դռները կբացես։ Մենք մի հայրենիք ունենք, որի բախտի հետ խաղալ չի կարելի։ Ունենք շնեք մի Հայաստան, որի առավոտ-առավոտ չի այլ պատարակ, որի հովանու տակ մենք բոլորս վերափոխված ենք ապրելու։ Ճիշտ է, հայրս փրված են աշխարհով մեկ, բայց միայն Հայաստանում է, որ կզգաս ժողովրդի սիրտը, միայն Հայաստանում կապրես հայության մեջ։ Հայաստանն արժանի է ջերմ սիրո, հարգանքի ու ամուր պաշտպանության։ Մի զարմանալի ու հրաշք երկիր է Հայաստանը, իր գեղեցկությամբ, իր բազմազանությամբ։ Հիմա լավ եմ հասկանում, թե ինչու իմ նախնիները չեն ցանկացել պոկվել այս հողից, ինչու են մնացել ու արմատ նետել այս հովիտներում, որ տաք են, հիասքանչ, նրա լեռներում, որ ցուրտ են, բայց էլի հիասքանչ։ Մ
Մենք փոքր ենք, այո, ձեզ ով էր ասում մեզ սեղմեք այնքան, որ մենք ստիպված ադաման դառնանք, ով էր ստիպում մեզ աստղերի պես սիրության անեք, որ միշտ մեզ տեսնեք, ուրել որ գնաք։ Այդ ադամանդներից է Շարլ Անզնավուրը, ով կարողանում էր Հայաստանի անունը հնչեցնել, քայլող օրինակ էր ցանկացածից համար, ապրել, ապրել լավ, բոլոր ցավերը հաղթահարելով, մոռանալով դժվարությունները ու փայլել շողալ չնայելով ոչ մի խնդրի։ Շարլ Անզնավուրի ֆենոմենը անկրկնելի է։ Նա հայի կերպարի իսկական մայմնավորումն է, անսահման տաղանդավոր եւ անկոտրում, հայրենասեր եւ լույսի պես բոլորից առանձնացող։ Հոսակցան ժամանակ Անզնավուրն ասաց, որ նույնիսկ 1/4 հայերն ունեցողն իր համար հայ է։ Որքան ներուն եւ խորունկ էր Անզնավուրի, որքան ներուն եւ խորունկ էր Անզնավուրի մարդկային անձը, այսքան էլ բազմազին եւ շատ էր նրա Անզնավուրի երկարվեստը։ Հոգու այդ նրբությամբ նա մշտապես ապրեց Ֆրանսիա եւ Հայաստանի սիրով եւ նվիրումով։ Շարլ Անզնավուրը մեր ժողովրդի միասնականության յուրօրինակ խորհրդանիշն էր։ Նա միշտ ներկար էր հարազատ ժողովրդի ու հայրենիքի կյանքում, սրտակցում ու զորակցում էր հայրենի երկրին դժվարությունների մեջ, ապրում, շնչում եւ ուրախանում էր այս ձեռքբերումներով ու հաջողություններով։ Մեծ հայի աշխարհահռչակ երգիչ Շարլ Անզնավուրի 100-ամյակն է նշում հայ ժողովուրդը, համայն աշխարհում եւ իհարկե մեր դպրոցը անմասն չմնաց այդ գեղեցիկ տոնին։ Rangit perangi alase
բանասերտություններ եւ պարզապես բարի խոսքեր։ Հիրավի, Երևանը մեզ համար զուտ քաղաք չէ, այլ շատ ավելին։ Եվ հազարապատիկ ճիշտ էր Սևակը, երբ ասում էր՝ «Սա պատմելու բան չէ, սա զգալու բան է»։ Ախ, ինչքան է տանջել ինձ իմ Երևանը։ Շատ հաճախ անգամ դժվար է բացատրել անծանոթին, թե ինչու ենք մենք այսքան սիրում մեր քաղաքը։ Երևանը զգալու համար պետք է սիրել նրան, սիրելու համար պետք է զգալ հոգով, սրտով, մտքով եւ անգամ մատներով, շոշափելով հնամենի քարը, որն ապագայի արևային քաղաքին սիրահարված քարտաշ Բարպետի Բասկի զորությամբ եւ սրտի թրթռով դարձել է քաղաքամայր Երևան։ Հիրավի հավերժական մի քաղաք, արևով լի, ու իր բնակիչներին եւ հյուրերին հոգեպարար անսպառ ջերմություն հաղորդող։ Սա պատվելու բան չէ, սա զգալու բան է, ինչքան է տանջել ինձ իմ Երևանը, շենքերն ես նայում, պալատներին վսեմ, եւ ուզում ես անվերջ խոսել, խոսել, խոսել։ Եվ ուզում ես խոսել ինչ-որ ուրիշ ոճով, բայց կորչում է ասես հայրենը քոճով, մի չքնաղ է մնում, մի հոյակապ, մի վերջ, մի մեզ չնաշխարիք, մի վեր փոքրիք եւ վերջ։ Ուծով հիացումը քարանում է լռում, քարանում է այնպես, ինչպես հեքիաթներում։ Լեզուդ համրանում է, լոքայացք է խոսում, կարծես մոռանում ես քո մայրենի լեզուն։ Սա պատմելու բան չէ, սա զգալու բան է, դրա համար պիտի տեսնել Երևանը։ Ես շատ եմ սիրում իմ Երևանը, ես քայլում եմ քո փողոցներով ու հասկանում, որ տարիների էջերում թողած միայն քո պատմությունն է 1806 տարվա, իսկ դու նոր ես, գեղեցիկ, երիտասարդ, իսկ նույնիսկ մի պահ թվում էր մենք հասակակիցներ ենք։ Գիտես, ես էլ եմ քեզ նման սիրում աշնանային մեղմ անձրևը, երբ դու լվացում ես այդ անձրևի ցողով, իսկ հետո արևի շողով սրբում երեսիդ վարդագույնն ու ժպտում ինձ։ Ես հասկանում եմ, դու քո բյուր ժպիտների ու շրայլով ես սիրելի դարձել այն մարդկանց, ովքեր այս մեծ աշխարհում, աշխարհի ամենա ունեն իրենց անփոխարինելի անկյունն ունեն, անունը Երևան։ Իմ Երևան, իմ ջերմ ու բարի քաղաք, այնքան ներդաշնակ է այստեղ ամեն ինչ, այնպես ինքնատիպ, իմ վարդագույն քաղաք, արևային լուսավոր, իմ հին ու նոր Երևան, դուրս գամ ձուլվելու երևանյան գույներին։ Երևանն այն քաղաքն է, որտեղ կարելի է ջուր խմել ցայտաղբյուրից, վայելել արևահամ ամառն ու տեսնել աշխարհի ամենահին բերդերից մեկը՝ Էրեբունին։ Ես երջանիկ եմ, որ ապրում եմ հենց Երևանում, այն քաղաքում, որն ունի 1806 տարվա պատմություն, այն քաղաքում, որի պատկառելի տարիքը խոսում է նրա իմաստուն լինելու մասին եւ որով հպարտանում ենք մենք հայերս։ Երևանն իր մեջ կրում է պատմության տարբեր ժամանակաշրջանների անուններ, որոնք էլ լուրվակայում են քաղաքի ողջ պատմության մասին։ Ճիշտ է, այսօր շատ փոփոխություններ են արվում։ Փոխվում է քաղաքի ճարտարապետական տեսքը, փոխվում են նաև քաղաքի բարոյական արժեքները, սակայն ես սիրում եմ իմ քաղաքային պիսին, ինչպիսին որ նա կա, իր լավ ու վատ կողմերով։ Գեղեցիկ ու հրաշք քաղաքներ շատ կան, բայց իմ երազած քաղաքը սնված է հայի ոգով, հայի ձեռքով, եւ թող միշտ խաղաղություն թևածի իմ քաղաքի երկնակամարում։ Ես ցանկանում եմ իմ ուժերի չափով խանցարայություն մատուցել ու պաշտպանել իմ երազանքների իրական քաղաքը։ Դուրս գամ իմ լրիկ սենյակից ու բանու փողոցները գնամ, իմ արջև թոփրվի, լայնանա, բացվի քաղաքը իմ դեմ, խառնվեմ մարդկանց, արևին ծառերին ջրերին գառնան, ոտքիս տակ ասֆալտը ծխա ու տամուկ բույրերը հորդեն։ Երևանը ավելի ամուր ու ջերմ դարձնող երևանցիներն են, որոնք ամեն օր ապրում, շնչում, արարում են մեր մայրաքաղաքում։ Thank you.
Որքան էլ փոխվեն ժամանակները, սովորույթները եւ մարդիկ, որքան էլ մեծանան եւ ինքներս էլ փոխվեն, կա մի անփոփոխ արժեք՝ ընկերություն։ Ընկերությունը, որը սկիզբ է առնում դպրոցից։ Ընկերությունը երբևիցե իր ուժը չկորցնող հավատ է։ Ընկերներ ընտանիք են, որը մենք ինքներս ենք ընտրում։ Ոգով մտերիմ մարդիկ մեր կյանքը լիարժեք են դարձնում։ Այն լցվում է թարմ մտքերով, ծրագրերով, երազանքներով ու երջանիկ պահերով։ Ընկերության ջերմությունն է, որ տակացնում է սիրտը չվառելով այն, որով էլ ես ջերմ սիրով եմ սիրում իմ ընկերներին։ Ես շատ եմ սիրում իմ գիժընկերներին։ Ես նրանց մասին մտածում եմ օրը 25 ժամ։ Նրանք իմ ջերմությունն են ցուրտ քամիների մեջ, նրանք իմ լույսն են խավարի մեջ։ Սիրում եմ ձեզ իմ հավատարիմ դպրոցական ընկերներ։ Իհարկե մենք իսկական ընկերներին գտնում ենք դպրոցում։ Մեր դպրոցը այնքան ուժեղ է, այնքան է մեր արյան մեջ։ Մարդ իր կյանքի ամենակարևոր տարիներն անցկացնում է դպրոցում։ Դպրոցը երկար ժամանակ մնում է յուրաքանչյուր մարդու սրտում որպես կյանքի լուսավոր փուլ։
Идите за учителем всегда. Идите всегда так, как вы пошли сегодня. Да здравствует школа и да здравствует союз детей, учителей и родителей. Քանի կա դպրոցը մարդկության և ուսուցչի մեջ կապը հարատև է, իսկ հայերիս համար դպրոցը միշտ էլ եղել է բարձրագույն արժեքների մեջ։ Մենք շնորհակալ ենք մեր բոլոր ուսուցիչներին, ավարտականից մինչև տարեկանից մինչև ավարտական, որոնց շնորհիվ մենք դեռ հետո ենք հասկանալու մեր հարազատ դպրոցի քաղցրությունը։ Մենք հավատացած ենք, սա է երազանքի դպրոցը, իսկ լավ ամուր պետության հիմքը ընտանիքն է ու դպրոցը, իսկ մերը երազանքի դպրոցը։ Հայաստան, համոզված եղի, որ մենք միշտ բարձր ենք պահելու պատիվը ու անունդ, քանի որ դաստիարակությունը մեր դպրոցում հայեցի է, ապագան այսօր է, իսկ այսօրը չի կրկնվի երբեք։ Տուտո, մի ասա տեսնեմ, որն է մուսկամանդի օրենքը։ Ընկերոջ համար հոգի տալ, ընկերոջ է դժրող կլինի։ Հիմա հասկացար։ Հասկացա։ Բայց կան ուշերը մեր, ու ես ու դու իրար կողքի, կապնած ենք տես կրկի, չի կամ կոշոր թաղեր էլ, ուշերը կարոտած, հպարտ եմ որ ու մեր ձեզ հետ ճանը պարացած, ընկեր իմ հին օրերի, ամենապարի, միշտ ավարտարի, Thank you.
Примите слова искренней признательности за то, что отдали нам многие часы своей жизни. Знания, опыт и мудрость. Мы благодарны за ваш вклад в наше образование и за проявленное вами терпение. Спасибо, что в трудные минуты помогали поверить в себя. За то, что прощали ошибки и за то, что иногда не прощали их. За то, что демонстрировали свои лучшие человеческие качества и научили ценить доброту, отдельная вам благодарность. Желаем вам уравновешенных учеников в дальнейшем. Пусть профессия бесконечная открывает вам новые горизонты, оправдывает добрые надежды и помогает реализовать все жизненные замысли. Поздравляю с очередным благополучным выпуском и успешным окончанием учебного года. Уважаемая Зара Максимовна, ваша работа – это постоянный контроль и опека сотен детей. Спасибо вам. И пусть ваше терпение и доброта вознаградятся. Желаем вам замечательно отдохнуть от суеты учебного года. Дорогая Нара Рафаэловна, мы благодарим вас за позитивное и по-настоящему дружеское к нам отношение. Вы всегда поддерживали нас в трудную минуту. Желаем вам здоровья, удачи и исполнения желания. Rain.
Дорогая Анна Альбертовна, мы хотим выразить вам слова благодарности за то, что вы понимающий, хороший учитель, за то, что вы такой отзывчивый и прекрасный человек, и за то, что вы настоящий верный друг. Мы рады, что наш классный руководитель был действительно классным. Вы для нас верная поддержка и добрый совет. Вы всегда относитесь к любой проблеме с пониманием. Вы всегда можете подарить светлую надежду. Спасибо вам за то, что научили нас быть дружными и отзывчивыми за наши... Чему? Желаю, чтобы любовь детей к вам никогда не угасала, чтобы дети ценили теплоту ваших рук, ваши слова и знания, которые вы с огромным удовольствием преподносите им. Благодарим вас за вашу работу. Пусть каждая улыбка детей делает вас богаче, добрее и счастливее. Хочется сказать слова благодарности нашему дорогому директору. Замечательно, многоуважаемая Марета Вазгеновна, поздравляем вас с последним звонком. Ежедневно вы несете на плечах нелегкую ношу. Мудро и умело управляя старшей академической школой, как большой и дружной семьей, вкладывая в руководство частицу своей души. Для каждого ученика у вас находятся добрые слова, и никто не остается без вашего внимания. Дорогой наш любимый человек, мы желаем вам мира и светлого неба, крепкого здоровья, благополучия, невероятных сил, терпения и новых идей. Пусть под вашим пристальным вниманием вырастет еще не одно поколение таких же творческих и умных людей. Благодарим вас и желаем всего наилучшего. Прошло наше чудесное детство. Пришло время отправиться нам во взрослую жизнь. Дорогие родители, вы помогли нам открыть эту дверь. Дали напутственные слова. Родные наши, самые дорогие и близкие нашим сердцам люди. Наши прекрасные мамы и достойные папы. Низкий вам поклон сейчас и всегда. Благодарность от всей души с нескончаемой любовью и безграничным уважением. С теплотой и болью за ваши счастливые слезы. С надеждой на то, что мы обязательно станем для вас опорой, как вы для нас, и будем радовать. Ահա եւ վերջ, ամեն ինչ նույնի իր սկիզբն ու ավարտը, դպրոց նմանկությունը ամենավառ ու լուսավոր տարիներն են յուրաքանչյուր մարդու կյանքում։ Մենք գիտենք, որ ամբողջ կյանքում մեզ ջերմացնելու է դպրոցական հիշողությունը։ Իսկ այն հետքը, որը թողնում է մեզ մեր դպրոցը, կմնա մեր սրտերում, մեր հոգիներում ու անմարկ անթղի պես կուղեկցի մեզ բոլորիս, մեր կյանքի բոլոր քարուղիներում։ Եվ հրաշալի է, երբ ամեն ինչ այսքան լավ է ավարտվում։ Մեր դարը
սովորը սխալները հին ունորեն ճանապարը դի եզերք է անսահման Թող որ կյանքը ակնթարթ է խենթ կատակ է կամ է քյատ է Եվ Աստծո սիրո պարգև է հավիտյան Ողջույն ամեն ինչ կտրվում է Թող մեր ներկայացնում որոշում է Մենք դրանից չափորդենք վարկյանի արքան Մենք մեր գնահատականները հիշում է Եվ մեր աշխանցի ազգանը ասում է Մեր հոգուքը դակն է ապագան Թող մեր դարը անկատար է Ամբողջները խելագար են Իսկ անհատը առեղծված է մնացել Թող մեր դարը կամատոր է Թող տկար է թողը զոր է Եթե ընչի փոխի կախնի է առասպել Թող աշխարում ամեն ինչ կտրվում է Թող մեր ներկանացյալում որոշում է Մենք դարիճով փորձենք վարկյանի արքա Մենք մեր գրնահատումները հիշում է Եվ մեր աշխանցի ասանը ասում է Մեր հոգուքը տակն է մեր դարը կարճատև է, թող անմեղ է, կամ արև է, ցանկության և նահատակ է և դահի։ Մեր դեմի չնչին անցորդ է, հարազատ է, անձանորդ է, և հրաշք է, ինչպես կյանքը և հոգի։ Աշխարում ամեն ինչ կտրվում է, թող մեր ներկայացնելու որոշում է, одном дыхании. Мои дорогие уже выпускники, поздравляю вас с этим незабываемым, долгожданным праздником. Последний звонок – это начало нового пути, это начало самой большой перемены в вашей жизни. Так пусть эта перемена будет к лучшему. Пускай взрослая жизнь, во взрослой жизни вашей все будет прекрасно. Пускай каждый из вас найдет свое Когда место в этом мире. Пускай сбудутся все мечты, желания, надежды. Будьте любимы, успешны. И никогда не переставайте учиться, дабы оставаться востребованными и успешными. Я вас очень люблю и надеюсь, и верю. В этот день, конечно, хочется... От всей души поблагодарить наших дорогих родителей, которые всегда были рядом, которые учились вместе с нами, переживали вместе с нами. Спасибо вам за ваше участие, за поддержку, любовь и внимание. Мы вас тоже очень любим. Ну а с чего начинается школа? Как и любая школа, начинается с директора. Наш дорогой человек, звезда пленительного счастья, дорогая Марета Вазгеновна, мы вас очень любим. Спасибо вам
за ваше честное, справедливое руководство, за вашу мудрость, за ваш профессионализм, за работу, которую вы даете сердце и душу. Пускай у вас всегда все получается. И, наконец, хочется вот поблагодарить вас за то, что мы наслаждаемся все вашим авторитетом и прекрасным руководством. Вам крепкого здоровья и вдохновения души. Любим вас! Естественно, я благодарна моей самой скромной, но мощной поддержке в лице Карина Робертовича, мой дорогой человек. Этого бы не было. Чего только это стоило. Дорогому Мике, без которого тоже всего этой красоты, звуча мелодии не было бы. Спасибо. Ну и, конечно, нашей милой Аннушке, которая нам помогла с таким красивым выступлением. Всех благодарю за присутствие, за внимание, любовь. Всем нам мира, добра нам, добрый путь впереди у нас событий. Когда уйдем со школьного двора под звуки нестареющего вальса, учитель нас проводит до угла и вновь назад, и вновь ему с утра. Встречай, учи, и снова расставайся. Когда уйдем со школьного двора, для нас всегда открыта в школе дверь. Прощаться с ней не надо торопиться. Но как забыть звончей звонка опять и девочку, которой нес портфель. Пускай потом ничто не повторится. Для нас всегда открыта в школе дверь. Пройди по тихим школьным этажам. Здесь прожито и понято немало. Был голос робок, мел в руке дрожал. Но ты домой с победою бежал. И если вдруг удача запропала, пройди по тихим школьным этажам. Пройти по тихим школьным этажам. Спасибо, что конца урокам нет. Хотя и ждешь с надеждой перемену. Но жизнь, она особенный предмет. Задаст вопросы новые в ответ. Но ты найди решение непременно. Спасибо, что конца урокам нет. Спасибо, что конца урока нет.